Հարություն Թակյուսյանն եմ, Իվակի թեմեն, գմասնակցին, հեհեմին, ուխտակնացությամբ, որով հետև Էջմիածինը մեր հոգվու ձրնտավարն է, Հայաստանը իմ սիրտ է։ Ես Կարինեն եմ, ներկայացում եմ Արարատյան Հերապետական թեմի երիտասարդաց միությունը, անհամբեր սպասում եմ աշխարհի տարբեր տեղերի ժամանով մեր քույրերին և եղբայրներին, որպեսզի միասին հիշարժան օրեր անցկացնենք։ Ես Արմինեն եմ, 23 տարեկան, ներկայացում եմ Գերմանիայի հայոց թեմը, մասնակցում եմ, որպեսզի էլ ավելի բարելավեմ իմ ճանաչողական դիտելիքները հայ մշակույթի, հոգևոր արժեքների և ինչու՞ չէ նաև հայ սփյուռքի գործունեության վերաբերյալ։ Ես Ռուբեն Սադասլանյանն եմ, կներկայացնեմ Եկիպտոսի հայոց թեմի հեհեմը։ Մեծ ուրախությամբ պատրաստվի մասնակցելու ուխտակնացությանը, վստահելով, որ ասիգա հոգևոր մեծ բավարարում պիտի բարգևե ինձ։ Ես Օքսանան եմ, 18 տարեկան, ներկայացում եմ Տախուշի թեմն ու Տախուշի աշխարհը, վստահ եմ, որ ունենալու եմ հրաշալի օրեր և նոր գիտելիքներով զինված ու բարձր տրամադրությամբ հետ եմ գալու իմ Տախուշի աշխարհ։ Հարություն Մարսախի թիմից ես համոզված եմ, որ մեր հոգևոր միասնականության շնորհիվ ապագայում կարող ենք ունենալ նաև հայրենի ողջ ֆիզիկական դիմություն։ Հարև, անունս Արևիկ է, ես կներկայացնեմ Գերմանիայի հայոց թեմը։ Իմ սպասմունքներս են, որ այս ծրագրի միջոցով ավելի ծանոթանանք և մոտենանք մեր հայ մշակույթին, եկեղեցին և լեզվին։ Անունս Վերջ Պետրոսյան է, Չվեդի ծովերի եվրոպայի եկեղեցին կմասնակցին, սպասելիքներս շատ է, ես կմասնակցին, որ դա նոր գաղափարը և նոր շնորհքը, որ կոնկրետ ծովերին հետս բերել Շիվեր և իմ համայնքիս ծառայել։ Ողջույն, ես Մերին եմ, Հարաստանից, մասնակցելու եմ հեհեմ համահայկական ուխտակնացությանը, որովհետև ցանկանում եմ ընկերներիս հետ ավելի լավ ճանաչել հայրենիքս։ Ես Լինա Շիրինյանն եմ և գալիս եմ Ֆրանսիայից։ Շատ անհամբեր սպասում եմ հանդիպելու մեր հայ քրիստոնյա քույրերին և եղբայրներին, որոնք գալիս են աշխարհի 4 կողմերից։ Ես Սալեցյան Հանրապետական թեմի Դավթաշյանի երիտասարդաց միությունից եմ, շատ ուրախ եմ մի կազմակերպած այս ուխտագնացության համար, քանի որ լայն հնարավորություն է ձեռնելու մեզ ծանոթանալու արդ երկրում բնակվող մեր քույրերի ու եղբայրների հետ։ Ես Արմենին եմ, Վիրահայոց թեմից, ուզում եմ մասնակցել հեմի ուխտակնացությանը, որպեսզի ավելի լավ ճանաչեմ հայ հայրենիքս ու մեր եկեղեցին։ Ես Տամարն եմ, ներկայացնում եմ Եգիպտոսի հայոց թեմի հեհեմը։ Ուրախ եմ, որ մաս պիտի գազնում այս տարվա ուխտակնացության, որը դեղի պիտի ունենա հուլիս 6-10-ը։ Ողջույն հերավոր Ավստրալիա Սիդնի քաղաքին։ Ես Բողոս Սագավակ Քելեշյանն եմ։ Եկեղեցու և եկեղեցական կյանքի մեջ աշխույժը լալով, ինձ համար միշտ հետաքրքրական է լսել այլ երիտասարդներու մոտեցումը եկեղեցու նկատմամբ և ստայնը լուծումներ քննել, անոնց ավելի մոտեցնելու և մոտ պահելու եկեղեցական միջավայրը ներս, և շատ կփափակին Հայաստանը դիտել հեհեմի աչքերը։ Ես Ինեսա, ես Մարինենը։ Ես Ադատեր Սրբազան։ Այս տարի մենք ենք ներկայացնում Հումինյայի հայոց թեմը։ Սիրով ու անհամբեր սպասում ենք ձեզի տեսնելու։ Ես Անդրեասն եմ, ներկայացնում եմ Արմավիրի թեմը։ Համայկական այս միջոցառմանը մասնակցելը շատ լավ հնարավորություն է հանդիպելու հայրենակիցների աշխարհի բոլոր ձեկերից, կիսվելու գիտելիքներով և փորձով։ Ես Գարին Գրգորյանն եմ Եգիպտոսյան, և անհամբեր կսպասեմ հայրենիքի մեջ կդարվելիք հեհեմի ուխտակնացության։ Ես Վարդան եմ, Մասիա Ծոտնի թեմից, մասնակցում եմ հեհեմ համայկական ուխտագրավությանը, որպեսզի ավելի լավ ճանաչեմ իմ հայր եկեղեցին և ձեր բերեմ նոր ընկերներ։ Բնակվելով Մոսկվայում երկար ժամանակ է ցանկանում է Հայաստան այցելել։ Վերջապես հեմ ծրագրի շրջանակներում ընձեռում է այդ հնարավորությունը այցելել ավելյաց երկրի՝ Հայաստան։ Հավատացած եմ նաև, որ ուխտագնացության ընթացքում գիտելիքների նոր պաշար կստանա դիրելում են հոգևոր գաղափարների։ Իմ անունը Սարգիս Սարգսյանն է, ես Հյուսիսային Ամերիկայի ACYO-ից եմ, և ես անհամբեր սպասում ձեր հետ շփվելու, ծանոթանալու և ստեղծելու անմոռանալի երջանիկ հիշատակներ։ Կարող է մենք հազար կիլոմետրներով հեռու լինենք իրարից, բայց մեր արյունը միշտ կկանչի մեզ նույն տեղը, մեր մայրի երկիրը։ Hi, my name is Tamar Chavdarian and I am from the ACYO Western Diocese of North America. So what I'm most excited to see at Hehem this year is our unity. And I am so grateful for this opportunity and I cannot wait to see you all and what this year brings. For when we are together at Hehem, we create partnerships.